Բարև ձեզ, առաջին լիաթվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, 44 օրյա պատերազմից հետո խարխլվել է Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը եւ այդ ամենը տեղի ունեցել գլոբալ համաշխարհային ճգնաժամի եւ ձևափոխումների ֆոնին, ինչ հնարավորություն ունի Հայաստանը այս ծանրագույն իրավիճակում դուրս գալու, ինչ դաշնակիցներով, ինչ գործիքակազմով, ինչ ներքին դիմադրողականություն ունի դրա համար, այս ամենի շուրջ կզրուցենք արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նորիկյան։ Մենք տեսնում ենք, որ այս օրերին նաև աննախադեպ դիվանագիտական աշխատանք է կատարվում, եթե նայես ԱԳՆ կայքի այդ հանդիպումների ցանկին, այն բավականին տպավորիչ է։ Ինչ է կատարվում ձեզ այսօր Հայաստանում, ներքաղաքական եւ արտաքին քաղաքական կյանքում, ինչպես նաև բոլոր այն այցելությունները, զանգերը, հայտարարությունները, որոնք հնչեցին։ Շնորհակալություն հրավերի համար, մինչև ձեր կողմից բարձրացված լուրջ հարցին պատասխանելու անդրադառնալը, նկատի ունենալով, որ այսօր լրանում է աղետալի պատերազմի բռնկման երկրորդ տարելիցը, թույլ տվեք իմ խոնարհումը բերել մեր զովազին ծառայողների լուսավոր հիշատակի առաջ, ես կարծում եմ, որ սեպտեմբերի 27-ը մեր պատմության մեջ պետք է ամրագրվի, մեր պատմությունից դասեր քաղելու, քաղաքական ռազմավարական սխալներից դասեր քաղելու, հետևություններ անելու օր, եւ մենք պետք է իսկապես ճշգրտորեն սրբագրենք մեր պատկերացումները, ինչպես դուք եք նշում, արտաքին քաղաքականության հարցերում, ներքաղաքական հարցերում, որպեսզի կարողանանք պահպանել Հայաստանի Հանրապետությունը։ Վերադառնալով ձեր հարցին, ասեմ, իսկապես Հայաստանը վերջի ժամանակահատվածում հայտնվել է գլոբալ հակադրության հետաքրքրությունների կիզակետում, մեր երկրում բախվում են աշխարհաքաղաքական կենտրոնների շահերը, վեկտորալ փոփոխությունների մասին լրջագույն քննարկումներ են ընթանում, վերջիվերջո այստեղ նկատի ունենալով արևմուտքի եւ Ռուսաստանի հակադրությունները ուկրաինական ռազմաճակատում, փորձ է արվում այստեղ նույնպես այդպիսի մտոլորտ միջավայր ձևավորել, հաշվի առնելով նաև մեր ռեգիոնում առկա կոնֆլիկտները, այստեղ բախվում են Իրանի ազգային շահերը, Թուրքիայի ուրեմն ավելացող ցավալապաշտական նկատումները կամ նրա աշխարհաքաղաքական դերի մեծացման պոտենցիալի սպառումը մեր ռեգիոնում, մեր դիրքավորումը post պատերազմական իրավիճակում պայմանավորված նոր ստատուս քվեով պայմանավորված մեր օրակարգերի բախումն է, ինչը բնական եմ ես համարում, այլ խնդիր է, թե Հայաստանը ինչպիսի դիրքավորում ունի, ինչպիսի քաղաքականություն է վարում արտաքին քաղաքականության ուղղությամբ եւ ներքին քաղաքականության ուղղությամբ, այստեղ պետք է բացել, քանի որ բազմաշերտ են հարցերը, իհարկե մենք դուք շատ ճիշտ բառ օգտագործեցիք, մեր անվտանգության ճարտարապետությունը խարխլված է, մենք պատերազմը եւ հետպատերազմական իրավիճակը ցույց տվեց, որ Հայաստան այնպիսի ապահով անվտանգային համակարգի մեջ չի գտնվում, ինչը հնարավորություն կտար զսպել ադրբեջանական ագրեսիան, իսկ դրանից մենք պետք է անպայման հետևություններ անենք, ավելին ես վերջի 1-2 շաբաթների ընթացքում հանրային հարթակում ունեցած իմ հրապարակային դիրքորոշումներում արտահայտել եմ, որ ըստ էության մենք պետք է շատ ազդվորեն արձանագրենք, որ ՀԱՊԿ-ը որպես անվտանգության համակարգ առնվազն մեր մասով անպիտան կազմակերպություն է, հետևաբար մենք պետք է շատ լուրջ սառը հավասարակշռված հաշվարկով արձանագրենք դա եւ դիվերսիֆիկացնենք մեր պաշտպանական համակարգի կարողությունները, ընդհուպ մինչեւ համարձակություն դրսեւորելով ցանկացած երկրի հետ, ուրեմն պաշտպանական համակարգի ամրապնդման ուղղված քայլեր, պայմանավորվածություններ ձեռք բերել, շատ պարզ պատճառաբանությամբ մեր հայրենիքը գտնվում է ռազմական սպառնալիքի վտանգի տակ, եւ մենք ցանկացած գնով պետք է պատրաստ լինենք պաշտպանել մեր հայրենիքը։ Դա ՀԱՊԿ-ը Ղազախստանում սկսել է զորավարժություններ, եւ մեր պաշտպանության նախարարությունը նշել էր, որ այս ցաներ իրավիճակում մենք մեր սահմանները պիտի պաշտպանենք, եւ Հայաստանը չի մասնակցել։ Ես կարծում եմ շատ խոյն որոշում է կայացվել, սա նաեւ գիտեք արժանապատիվ վարքագիծ է, որովհետեւ հենց այս տարվա հունվար ամսին, երբ որ Ղազախստանում բռնկվեցին ներքաղաքական խշդուշություններով պայմանավորված որոշակի էսկալացիա, Հայաստանի նախագահությամբ ՀԱՊԿ-ն գեր ակտիվ էր, հիմա ըստ էության ՀԱՊԿ-ի անդամ երկրների վարկագիծը, ընդհանրապես ՀԱՊԿ-ի վարկագիծը մեր նկատմամբ, մեր ռեգիոնի նկատմամբ, Հայաստանի պետական սահմանի նկատմամբ ունեցած անկալումների վերաբերյալ, անգամ բացի բաց հայտարարությունները, որ հայ-ադրբեջանական սահման գոյություն չունի եւ հետեւաբար մենք չգիտենք որ սահմանը պետք է պաշտպանենք, մի փոքր ծաղր է մեր պետության պետականության ինքնիշխանության նկատմամբ, ես կարծում եմ բավականին խոյն որոշում է կայացվել ՀԱՊԿ-ի զորավարությանը չմասնակցել, բայց դա չի նշ
նշանակում, որ մենք պետք է չհեստակեցնենք մեր հարաբերությունները, որովհետև շատ դեպքերում ՀԱՊԿ-ն կալում է ասոցացումը Ռուսաստանի հետ, եւ մենք պետք է նաեւ ես մի հարթակով այսպես մի տեսակետ էի ձևավորել, հանգարց չստացվի այնպես, որ ՀԱՊԿ-ից դուրս գալը լինի նրանց երազանքը կամ նրանց ցանկությունը, այսինքն մենք պետք է շատ հավասարակշռված վարկագիծ դրսևորենք, հասկանալով ընդգծելով, որ դա անպիտան կազմակերպություն է, միաժամանակ ցույց տանք, որ մեր դուրս գալը կամ նրանց նկատմամբ մեր ունեցած վերաբերմունքը պայմանավորված չեն նրանց համար գլխացավանք լինելու իրողությամբ, այլ այդ կառույցի մեր նկատմամբ ունեցած հստակ վերաբերմունքի եւ մեր պաշտպանական համակարգի նկատմամբ զրոյական նշանակություն ունենալու իրողությամբ։ Այդ տեսակետը եւս կա, որ պարտադիր չէ այս անգամ եւս Հայաստանը առաջինը լինի այսպես ասած պիոներ նման ՀԱՊԿ-ը փլուզելու գործում, տեսնում ենք, որ տոկա եւ նա այդ հանձնառությունը այս անգամ իր վրա վերցրել։ Այդ ոչ մեր հարաբերությունները ոչ այնքան ՀԱՊԿ-ի հետ են խորքային ռազմավարական ռազմատեխնիկական, որքան Ռուսաստանի, ՀԱՊԿ-ից դուրս գալով մենք դեռևս չենք ազատվում, ձերբազատվում այն կաշկանդվածություններից ու կաղապաներից, որոնք արկա են։ Մենք պետք է, ես միշտ եմ ասել, երբ որ 2018 թվականին հարգելի Գուար Նիկոլը եկավ իշխանության, ես մի շատ լուրջ վերլուծությամբ ես վերնագին էլ հետևյալն էր, որ անհրաժեշտ է վերբեռնել, խնդրում եմ բարի վրա ուշադրություն դարձնել, վերբեռնել հայ-ռուսական հարաբերությունները, ինչի տակ ես դնում եմ հստակեցնել խաղի կանոնները։ Մենք ինչ ենք ակնկալում Ռուսաստանից, Ռուսաստանը ինչ է ակնկալում մեզանից։ Ինքնիշխանության պաշտպանությունը, իմ ասածի մեխը հետևյալն էր, որ Հայաստանի Հանրապետությունում պետականության պաշտպանությունը, պետության անկախության ինքնիշխանության պաշտպանությունը Ռուսաստանում չպետք է դիտարկվի որպես քայլ ընդդեմ Ռուսաստանի։ Ցավոք սրտի այդ ընկալումը կա եւ դրանից բխող հարցակումները գալիս են։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ իրավիճակը այնպես է սրվել, որ դու այդ եւ եւը դժվարությամբ կարող ես պահպանել։ Հարց ավելի հստակ է դրվում, կամ դու այս կողմից ես, կամ այն կողմից ես։ Կամ դու ինչպես 45 թվին պաշտպանում ես հիտլերյան, հիտլերի ֆաշիստական Գերմանիան, եւ հետո հիշում ենք դաշնակիցների հետ ինչ է տեղի ունենում, կամ դու ընտրություն ես անում, քաղաքակրթական նաև քաղաքական։ Գիտեք, ինչ քաղաքակրթական ընտրության մասին ես կարծում եմ, ժողովուրդը վաղուցվանից է այդպիսի ընտրություն կատարել, մենք քաղաքակրթ աշխարհի բաղկացուցիչ մաս ենք, ես այդտեղ այդպիսի լրջագույն սպառնալիք չեմ տեսնում, իսկ աշխարհը քաղաքական կողմնորոշման առումով մենք ոչ թե խնդիրը մեկ օրենտացիայից դուրս գան մտնել մյուս օրենտացիայի մեջ, բացարձակապես հետաքրքիր Հայաստանի Հանրապետությունը չպետք է ունենա, որովհետև խորապես համոզված եմ մեր տիպի համեստ ռեսուրսներ ունեցող երկրների համար հավասարակշռությունը արտաքին քաղաքականության համակարգում ամենից ձեռնտու տարբերակն է լինելու։ Օրինակ ես անձամբ ինքս խորապես համոզված եմ, որ ողջունելի է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ունեցած հարաբերությունների խորացումը, ընդհանուր միջև ռազմավարական մակարդակի բարձրացնելը, այլ աշխարհակահական կենտրոնների, Չինաստանի, նույն Եվրամիության հետ, բայց նկատի ունենալով մեր աշխարհակահական դիրքը, առանձնահատկությունները, նկատի ունենալով ռեգիոնալ խաղացողների հետաքրքրությունները, մենք պետք է կարողանանք հավասարակշռությունը պահպանենք, ոչ թե հանուն մեկի ընդդեմ մյուսի, այլ մեր իմ կարծիքով, եթե մենք կարողանանք այդ դոկտրինը առաջ մղենք, որ գլոբալ և եւեր այստեղ ոչ թե բախվեն, այլ համադրվեն մեր շահերի համատեքստում, մենք շահած դուրս գանք։ Իսկ այստեղ պետք է մեր ժողովրդի ողջամտությունը, զսպվածությունը, հավասարակշռված, ոչ ծայրահեղ վարկագիծը, ինչից վստահ է մեր ժողովրդը տակից դուրս գա։ 90-ականների ուրեմն փլուզվող կայսրությունից հետո Հայաստանի վարած հավասարակշիռ քաղաքականությունը, եթե մենք համադրում ենք այդ նույն ժամանակահատվածում Ադրբեջանի եւ Վրաստանի, ինչպես նաեւ պոստսովետական այլ պետությունների վարած քաղաքականությանը, տեսնում ենք, որ այդ հավասարակշիռ քաղաքականությունը, այդ քաղաքական մտքի հասունությունը հնարավորություն տվեց Հայաստանի չմնալ այդ փլատակտերից։ Այնքան որ խոսեցիք 90-ականների վարած քաղաքականությունից, 3 հարցազրույց տվեց հանրային հեռուստաընկերության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որոշ փակագծեր բացեց կաթողիկոսի հետ 5 նախագահների, այդ թվում Արցախի նախագահների, նախկին նախագահների հանդիպման մանրամասներից։ Ձեր տպավոր ությունները այդ հարցազրույցից, հնչեցրած ուղերձներից եւ նաեւ հանրության հետագա արձագանքը ու գնահատականները։ Գիտեք, նախագահ Տեր-Պետրոսյանի հարցազրույցը բազմաշերտ էր, որոշակի ուղերձներ էր իր մեջ պարունակում, բնականաբար հետաքրքրությամբ ես եմ ընկնդրել, ես կարող եմ տարբեր հետևությունների հանգել այդ հարցազրույցի բովանդակությունից, բայց մի քանի շեշտադրումներ այնուամենայնիվ թույլ տվեք արձանագրել հետևյալը։ Միայն այն հանգամանքը, որ քննարկվել է գործող իշխանության եւ գործող
այսպես ասած, խորհրդարանական ընդդիմության միջև կառուցողական երկխոսություն ձևավորելու եւ այդպիսի հարթակ ձևավորելու առումով, արդեն իսկ կասկածի տակ է դառնում ընդհանրապես այդ ֆորմատի կենսունակությունը, որովհետեւ եթե երեք նախագահները եւ ամենայն հայոց հայրապետի հետ այդպիսի հարց է քննարկում, նրանց վարած վարկագիծը կամ նրանցից ոմանց բռնած դիրքորոշումը չի տալիս այդպիսի հույս, որ հնարավոր է այդպիսի կառուցողական դիալոգ տեղի ունենա այն հարցի վերաբերյալ, որի մասին խոսում էր նախագահ Տեր-Պետրոսյանը. Երկրորդը, հարգանքով հանդերձ նախագահ Տեր-Պետրոսյանի անձի նկատմամբ, այնուամենայնիվ մի փոքր կասկածամիտ վերաբերվեցի այն առումով, որ նախագահ Տեր-Պետրոսյանը չի տերապետում այն ուղերձներին, որոնք գալիս են Ռուսաստանից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպայից, այսինքն ինքը չի տերապետում բանակցային գործընթացի դետալներին. Ես չեմ ասում, որ Քոչարյանը, ես հստակ կարող եմ վստահություն ունենալ, որ թե Քոչարյանը, թե նախագահ Սերժ Սարգսյանը, թե նախագահ Տեր-Պետրոսյանը լավ է տիրապետում են։ Այլ խնդիր է, որ այդ ինֆորմացիայի մշակման, ֆիլտրման կամ իրացման վերաբերյալ նրանցից յուրաքանչյուրը ինչ տեսակետու դիրքորոշում ունի։ Շատ կարևոր է այստեղ նաև Նիկոլ Փաշինյանի ուրեմն վարկագիծը, ինչպիսին կլինի նրա դիրքորոշումը այս ձևաչափի հետ որոշակիորեն տեղեկատվության փոխանակումը։ Արդյոք Փաշինյանը ենթադրենք այս նախագահները որոշակի համաձայնության եկան, դրանց վերաբերյալ Փաշինյանի վարկագիծը ինչպիսին պետք է լինի։ Սա է ընդհանուր իմ առաջին տպավորությունը, բայց միաժամանակ պետք է արձանագրել, որ Տեր-Պետրոսյանի մտահոգությունները, ուրեմն Հայաստանի կողմից Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հնարավոր խաղաղության պայմանագրի կնքման առումով բավականին մտահոգությունների տեղ է տալիս, մենք պետք է հասկանանք, թե այդ պայմանագրերը ինչ բովանդակություն պետք է ունենան, այդ բովանդակությունների բացվածքը մեզ երբ պետք է հասու լինի, որպեսզի հանրությունը կարողանա դրանց վերաբերյալ հստակ տեղեկություն ունենալ։ Առաջին նախագահը շատ կարևոր ուղերձ ցեղեց՝ կիսել պատասխանատվությունը, որովհետև մենք գիտենք, որ Հայաստանում հենց պատասխանատվության ինստիտուտի բացակայությունը լրջագույն խնդիր է։ Շատ քիչ են մարդիկ, որոնք ասում են, այո, ես պատրաստ եմ ինչ-որ մի բանի տակ մտնել, այո, ես պատրաստ եմ կիսել պատասխանատվությունը։ Եվ նաև երկրորդ կարևոր շեշտադրումը, որ կուզեի առանձնացնել, հետևյալն էր, որ համաձայնենք նրա տեսակետի հետ, չհամաձայնենք նրա տեսակետի հետ, նա ներկայացրեց լուծման իր տարբերակը եւ նաեւ այն կարմիր գծերը, որը իր համար անընդունելի են։ Սա նաեւ փաստացի ձեռնոց է կամ առաջարկ է մյուս գործող քաղաքական ուժերին եւ խաղացողներին, ներկայացրեք ձեր կարմիր գծերը, այս խնդրի լուծման ձեր պատկերացումը, եւ հանրությունը դրա գնահատականը կտա, որտեղ հետո չլինի այնպես, որ իրավիճակից ստիպված լինելով գնանք էլ ավելի վատ որոշումների, դուք գաք կանգնեք ասեք, այ որ ես լինեի, ես այսպես կանեի, ես ավելի լավ կանեի։ Դուք ճիշտ եք ասում, ակնհայտ է, որ Տեր-Պետրոսյանը ինչ որ առումով այդ պատասխանատվությունը ստանձնելու կամ պատասխանատվությունը իր վրա վերցնելու կամ այս կամ այն կամայական ծրագրի հայեցակարգի նկատմամբ կոնկրետ դիրքորոշում ունեցող անհատ է եղել, այլ խնդիր է, որ նրան հաջորդած նախագահները ըստ էության չունեցան սեփական պատկերացումները, այսինքն նրանց վարկագիծը հակամարտության լուծումը հետաձգելու, իսկ վերջում պատասխանատվությունից խուսափելու քաղաքականություն էր, եւ ինչի ողբերգական հետևանքները կրում ենք այսօր մենք բոլորս, սա ակնհայտ է։ Հիմա այլ խնդիրը նախագահ Տեր-Պետրոսյանի այսօրվա պատասխանատվության մասին, ինքը ինչ պատասխանատվության տակ է ուրեմն մտնում այն դեպքում, երբ ինքը ցավոտությունների, այդ որոնք են ցավոտությունները, այդ դրա մասին պետք է խոսեն իշխանությունը, այդ դրա մասին պետք է բաց խոսի իշխանությունը, ներկայացնի որոնք են այդ ցավոտությունները, ինչ են առաջարկում, ինչ տարբերակներ կա։ Հարգելի գոհար, ես ինքս եմ հորդորում, ես Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումների ժամանակ եմ ընդգծել, որ ասել եմ, որն է ձեր օրակարգը հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման գործընթացում, որն է ձեր օրակարգը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում, ինչ է ձեր ուզածը, շատ պարզ ասել եմ, ասեք ձեր ուզածը որն է, եթե Ալիևը այսօր պարզ շատ մաչելի լեզվով խոսում է իր օրակարգի մասին, փորձում է ցույց տալ, թե ինքը ինչպեսին է պատկերացնում այս հակամարտության լուծումը, ապա Հայաստանը նույնպես պետք է ցույց տա, թե ինքը ինչպես է պատկերացումը տեսնում։ Եթե մենք համաձայն չենք, գործող իշխանությունը համաձայն չի, մեր հասարակությունը համաձայն չի, մենք պետք է շատ հստակ ազդվորեն միջազգային հանրությանը ներկայացնենք, որ այս հարցի վերաբերյալ մենք չունենք
համաձայնություն։ Կամ այս հարցի վերաբերյալ մենք ունենք այս տեսակետը։ Իդեպ Նանսի Փելոսին այս դրա մասին էր ասում, ես եկել եմ Հայաստան, լսելու Հայաստանի առաջարկը։ Այդ մասին նաև ասում էր Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպան Ջոնատան Լակոտը, ասում էր, որ ուզում ենք հասկանալ, ինչ է ուզում Հայաստանը, ինչ դիրքորոշում ունի, ինչ պատկերացում ունի։ Շատ լավ, դա բոլորիս ուզող հարցերից մեկն է, անկախ նրանից, թե Փելոսին ասի, թե ինչ որ այլ երկրի դեսպան, ես էլ եմ ուզում իմանալ, թե ինչպիսին է Հայաստանի դիրքորոշումը։ Մենք պետք է վերջապես մի անգամ պարզ նայենք իրականության աչքերին և մեր ժողովրդին ասվի ճշմարտությունը, ես սա ակնկալում եմ, որ հետո գիտեք ինչ, տեսեք, նախ չեմ պատկերացնում Տեր Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան մի հարթակի շուրջ, մի սեղանի շուրջ ու համատեղ պատասխանատվության ստանձնում, եկեք մի քիչ իլյուզիաներով չապրենք, այլ խնդիրը ցանկություն է։ Եթե դու պետականամետ գործիչ ես, ոչ թե քաղաքական գործիչ, այլ պետական այր, դու պետք է մի կողմ դնես քո բոլոր տարաձայնությունները ու հասկանաս, թե այդ պահին քո երկրի համար ո՞րն է լավագույն լուծումը։ Դատելով նրանց անցած հետագծի թույլ տվեք համոզմունք հայտել, որ նրանք նույն սեղանի շուրջ չեն նստի։ Դրա համար էլ մեր պետության ողբերգությունը, մեր հասարակության մեջ քաղաքական հասունության բացակայությունը բերել է նրանից, որ Նիկոլ Փաշինյանի հետ գնացել ես, նստել ես, ուրեմն դու դավաճան ես, դու չգիտեմ ինչ ես, չգիտեմ ինչ ես։ Այո, այդ քաղաքական հասունությունը պետք է դրսևորեին պատասխանատու անձինք։ Եթե քանի որ այդ պատասխանատվությունը չկա, դրա համար էլ մեր այս ողբերգությունների շղթան շարունակվում է։ Այո, քաղաքական հասունություն է պետք, այո, պետք է հասկանալ, որ լրջագույն մարտահրավերի առաջ են կանգնած, պետք է հասկանալ, որ իսկապես արջևում բախտորոշ ժամանակահատված է մեզ սպասում, մենք պետք է որոշում կայացնենք, իշխանությունը որոշում կայացնելու տեղ է, եթե դու խուսափում ես այդ որոշումը կայացնել, քո փոխարեն որոշումներ կկայացնեն ուրիշները։ Այդ գիտակցությունը պետք է ունենա նաև գործող իշխանությունը։ Եվ հետո գիտեք ինչ, ես սա եմ ուզում ասել։ Անկախ նրանից Լևոն Տեր-Պետրոսյանը կստանձնի պատասխանատվություն, Քոչարյանը կուզենա ստանձնել, Սերժ Սարգսյանը կամ մնացած այլ նախագահները ամենայն հայոց հայրապետի հետ միասին, մեր ժողովուրդը վստահության քվեարկվել գործող իշխանությանը, որ այդ պատասխանատվությունը, այդ իշխանությունը ստանձնի ու իրականացնի, այդ մանդատը իրենք ստացել են ընտրությունների արդյունքով։ Եթե չստանային, իրենք այնտեղ չէին լինի, ճիշտ է։ Հետևաբար, եթե իրենք ստացել են այդ պատասխանատվությունը, իշխանությունը ինքը պետք է ձեռք մեկնի հանրության բոլոր սեգմենտերի հետ, բացի ճշմարտությունը, բացի այդ պանդորայի արկղը, ու հանրությանը ներկայացնի ճշմարտությունը։ Նիկոլ Փաշինյանի ճակատին եմ ես ասել, ասելու եմ, դուք պարտավոր եք, ձեր այսօրվա ողբերգություններից մեկը նաև, որ դուք 2018 թվականի մայիսին մտնելով վարչապետի աշխատասենյակ, չհրապարակեցիք ստացած ժառանգությունը Արցախի հակամարտության կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Ես ասել եմ նաև մեր հիմնադիր համագումարի ժամանակ, որ Արցախյան աղետալի պատերազմը քաղաքական մտքի ամլության պատճառն էր, որ քաղաքական միտքը չհասունացավ, որ քաղաքական ղեկավարները, վերնախավը փախավ պատասխանատվությունից, խափեց մեր ժողովրդին, մոլորեցրեց, մոլորության մեջ պայծ 20 ու ավել տարիներ, որ մեր ժողովուրդը, որ մեր բանակը մարտունակ բանակ է, որ մենք պատրաստ ենք հասնել Բաքու, արդյունքը սա էր։ Հիմա էլ նույն խապկանքի այդ իներցիայի մեջ ենք, ճշմարտությունը չի ասվում մեր ժողովրդին։ Տեր Պետրոսյանը ճիշտ է ասում, որ Փաշինյանը պետք է ասի ճշմարտությունը։ Այո, պետք է ասվի ճշմարտությունը։ Ձեզ ի՞նչ է խանգարում Նիկոլ Փաշինյանին, որ թեկուզ հիմա 2 տարի անց այս պարտությունից հետո, երբ հասկացանք, որ քաղաքական գործիչը կարող է դրսում ինչ ուզես ասել, կարող է ինչ ուզել, բայց իր հանրության հետ ինքը պետք է ազնիվ լինի։ Իր հանրության հասարակության հետ պետք է ազնիվ լինի, ուր է տան, ուր է գնում, ի՞նչն է պատճառը, որ Փաշինյանին, որ չի կիսվում հանրության հետ, բայց որոշ ակնարկներ նա անում է, ինչ որ կիսաբան, կիսաակնարկներ ազգային ժողովի ամբիոնից, ինչ է սպասվում, ինչ է լինելու, ով ինչ է ասել, դժգոհություններ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում դաշնակցից, բայց այդպես մենք դրան տեսնում ենք, հետևում են նաև ռեակցիաները անդիմության կողմից, հետևում են ռեակցիաները։ Հանրությունը որքան ու գուցե հանրությունը պատրաստ չէ լսել ճշմարտությունը։ Ոչ, հանրությունը պատրաստ է լսել ճշմարտությունը, եւ մեր հանրությունը շատ լավ կընկալի ճշմարտությունը։ Մենք պետք է շատ պարզ խոսենք հանրությանը հետեւյալը։ Եթե խոսում ենք միջազգային հարթակներում, աշխարհակաղական կենտրոններում ազդեցություն ունեցող պետությունների մասին, մենք պետք է հասկանանք, Ռուսաստանը մեր ռեգիոնում խաղաղություն ուզում է, թե ոչ։ Եթե խաղաղությունը ուզում, այդ խաղաղությունը հաստատելուն ուղղված ինչպես է կոնկրետ իրական եւ ռացիոնալ քայլերը ձեռնարկում։ Ադրբեջանի իրական նպատակը որն է, հաստել Հայաստանի հետ հարաբերությունների իսկապես հաստատմանը, թե պահել հակամարտությունը ամբողջ Հայաստանը նվաճելու հեռահար նպատակով։ Հայաստանի ուզածը ինչն է, Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում որն է մեր կարմիր գիծը։ Ամենակարևոր հարցերից մեկը, երբեմն մենք երբեք չենք վերում առաջին պլան,
Արցախի ժողովրդի դիրքորոշումը որն է այս հարցի վերաբերյալ։ Մեր ժողովրդի ամբողջ ներուժը ունակ ենք մենք, հայ ժողովրդի ներուժի մասին է խոսքը, քաղաքական կապիտալի վերածել ու այդ քաղաքական կապիտալը օգտագործել մեր առջև դրված ռազմավարական խնդիրների լուծմանը։ Այսինքն մենք ինքներս ենք երբեմն խճճվել այս ամբողջ հարցերի մեջ ու լուծումը չեն կարողանում գտնել։ Մեր ժողովրդի ուզածն ի՞նչ է։ Ինչ է մեր ժողովրդը։ Էլ ինչ պետք է ասեն միջազգային հանրությունը, նույն Փելոսին, նույն Ռուսաստանը, նույն Եվրոմիությունը, որ մենք հասկանան։ Ո՞վ է պետք ասի, որ մենք հասկանան։ Իսկ ենթադրենք մենք ասում ենք մեր տարբերակները, մեր լուծումը եւ այն չի համընկնում միջազգային խաղացողների հետ։ Այդ դեպքում իսկ ասում ենք, բայց ինչ ասում ենք մենք։ Մենք դա չենք ասում։ Ամոշ խնդրեմ, մենք 20 տարի չենք լսել, ոչ Քոչարյանից ենք լսել, ոչ Սերսարքսյանից ենք լսել։ Մենք ինչ ենք լսել, իրենք ունեին հնարավորություն արժանապատիվ կերպով լուծելու Արցախի հարցը, Արցախի Հայաստանի հաղթած դիրքերից ելնելու։ Քիվեստից որոշման դրամասներ մենք տեսանք համանախագահների, նախկին համանախագահների հարցազրույցներից Ռոբերտ Քոչյանի լուծման վերաբերյալ։ Այսինքն այն ինչի մասին հիմա խոսում են ներելի տարբերակը, այսինքն այն հիմա ինչ ուզում են ադրբեջանցի, Ռոբերտ Քոչյանը ուզում էր իրականացնել 2001 թվականին քիվեստի, քիվեստը դա էր։ Այդ անուններն են փոխվել, Մեղրի տարբերակն ու Զանգեզուրի միջանցքը, դա նույն բանն է, եկեք իրականությունը չխեղենք։ Մեղրին տալ Ադրբեջանին դա նշանակում է կորցնել Սյունիքը, կորցնել Սյունիքը դա նշանակում է կորցնել Հայաստանի Հանրապետությունը։ Մենք պետք է շատ գիտակցենք, մենք պետք է տարբերակենք այդ խնդիրները։ Իհարկե մեր կենսունակությունը, մեր ռեսուրսները այսօր թույլատված են, բայց մենք պետք է այդ դիվանագիտական, քաղաքական, ռազմական այդ բոլոր կոմպոնենտները բերենք հավասարակշռենք այդ մեր ներուժը ապահովելու համար։ Խնդիրը նրանում է, որ նույն թեկոս միջազգային հանրությունը կողմ է, որ բոլոր, այսպես ասած, տարածքները բացվեն, ապաշրջափակվեն բոլոր ուղղություններով։ Դրան դեմ ենք։ Այստեղ նաև խնդիրը վերահսկողության հարցն է։ Ռուսաստանը ըստ նոյեմբերի 9-ի պայմանագրի ուզում է, որ դա լինի իր վերահսկողության մեջ։ Ամբողջ խնդիրը հետևյալն է։ Մի պատ թողենք Ռուսաստանին, այն երբ որ մենք ու ադրբեջանցիները ինքնուրույն, մենք ու թուրքերը ինքնուրույն կորոշենք, մեզ խաղաղություն պետք է, թե ոչ։ Եթե ադրբեջանցին ազատ կարող է հանգիստ գալ գնալ Հայաստանի տարածքով Նախիջևան, Թուրքիա եւ Իրան, եւ Հայաստանի քաղաքացիները կարող են Ադրբեջանի տարածքով հանգիստ գնալ Վրաստան, Իրան, Թուրքիա եւ Ռուսաստանի Դաշնություն, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատվի իրական, երկու ժողովուրդներն էլ հարցնելու են, հարգելի Ռուսաստան, դուք ինչի համար եք ձեր այս նյութական միջոցները ծախսում մեր անվտանգությունը ապահովելու համար։ Մենք հանգիստ մեր համար հարաբերվում ենք, չէ՞։ Պարզ հարց է առաջանալու, չէ՞։ Հետևաբար պետք է մենք հասկանանք Ռուսաստանի աշխարհական շահը ո՞րն է այստեղ, խաղաղությունը լինելու, թե մշտապես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտը պահպանելու։ Այս տարական բանը, եթե մենք չենք գիտակցում, մենք ուրեմն չգիտեմ, մենք պետք է շատ լուրջ հաշվարկանենք այդ ամեն ինչ, այն որում ես նույն խնդիրը նաև Ադրբեջանի հասարակության վրա։ Խնդիրը նաև նրանում է, որ Ռուսաստանը, այո, այս պահին էապես թուլացած է, բայց այնքան ուժ ունի, որպեսզի իր հետևից այրի հենց Արաֆային Կովկասը։ Ինքը թուլացած է, բայց այն վտանգավոր թուլությունն է, անկյուն քշված գազանի արնահոսող, որը կարող է հիմնահատակ ավերել։ Տեղական, ուրեմն, բան յենթականների, ուրեմն, այդ սպասարկող քաղաքական վեցնոցների միջոցով, այո, այդ վտանգը կա։ Ես դրա համար էլ այս իշխանության ասում եմ, ասել եմ, միշտ ասել եմ, ընդհանրապես հիմա էլ եմ ասում, որևէ օտարերկրպետության շահ սպասարկող քաղաքական ուժ, անհատ, առաջնորդ ոժդ պետք է ուղղակի վռնդվի քաղաքական դաշտից, եւ նրա անելիքը Հայաստանի Հանրապետությունում պետք է կասեցվի։ Այդ մարդիկ վտանգ են սպառնում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, Հայաստանի Հանրապետության ցունուն գործունեություն ծավալող քաղաքական ուժերը պետք է սպասարկեն մեր պետության շահը եւ առաջնորդեն բացառապես մեր պետության շահերով։ Այս վտանգը իսկապես կա։ Շնորհակալություն, պարոն Նորիկյան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում ներքաղաքական և արտաքին քաղաքական ընթացիկ զարգացումները քննարկեցինք Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորայր Նորիկյանի հետ։